Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքի 1092-րդ հոդվածի համաձայն անձը, ով առանց օրենքով, այլ իրավական ակտերով կամ գործարքով սահմանված հիմքերի ուրիշ անձի տուժողի հաշվին ձեռք է բերել գույք կամ խնայել է այն, ձեռք բերողը, պարտավոր է տուժողին վերադարձնել անհիմն ձեռք բերած կամ խնայած գույքը, անհիմն հարստացումը, բացառությամբ նույն օրենսգրքի 1099-րդ հոդվածով նախատեսված դեպքերի։ Անհիմն հարստացմանը բնորոշ են հետևյալ հատկանիշները։ Առաջին, գույքի ձեռք բերումը պետք է լինի տուժողի հաշվին, այսինքն ձեռք բերողի մոտ գույքի ավելացումը պետք է պայմանավորված լինի տուժողի մոտ գույքի պակասեցմամբ։ Երկրորդ, գույքը պետք է ձեռք բերվի առանց օրենքով, այլ իրավական ակտերով կամ պայմանագրով նախացված հիմքերի, այսինքն անօրինական ձևով։ Երրորդ, անհիմն հարստացումը կարող է լինել ինչպես գույք ձեռք բերելու, այնպես էլ գույք խնայելու ձևով։ Անհիմն հարստացում հանդիսացող գույքը ենթակա է վերադարձման տուժողին, բացառությամբ չվերադարձվող անհիմն հարստացում հանդիսացող դեպքերի։